քննվեց Արաքսե Զորաբյանը, ով նշեց, որ դեպքի օրը, որ բնակվում է Դաշտավան գյուղում, որը կապած է հայանիստ եւ օգտաշատ գյուղերի խաչմերուկին, դեպքի օրը մասնավորապես ժամը 4-ից հեղինակած ժամանակահատվածում գնացել է նշված խաչմերուկ, այնտեղ ցուցարարներ են հավաքված եղել, ոստիկանները իրենց չեն թույլատրել գնալ դեպի Երևան, որի պատճառով վիճաբանություն է տեղի ունեցել։ Որոշ ժամանակ Դավիթ Համբարձումյանը եկել է, փորձել է հանդարտեցնել բոլորին, տեղում հավաքված անձինք նրան ասել են, որ բերման ենթարկվածներ կան եւ խնդրել են Դավիթ Համբարձումյանին, որպեսզի օրինակի վերջիններից ազատ արձակեն։ Տեղյակ է, որ որոշ ժամանակ հետո այդ անձանց ազատ են արձակել։ Դատարանի կողմից տրված հարցին, թե ինչպիսի հեռախոսահամարներ օգտագործեն, վկան համապատասխան տեղեկությունները հայտնել է եւ նշել է նաեւ, որ տնից դուրս գալիս հաճախ հեռախոսը թողնում է տանը։ Դեպքի վայրում Դավիթ Համբարձումյանին գտնվելու հանգամանքը իր մոտ տպավորվել է, քանի որ վերջինս հանդարտեցնում է տեղում վիճաբանող անձանց։ Պաշտպանության կողմի հարցին պատասխանելով վկան նշել է, որ Դավիթ Համբարձումյանի կողմից որևէ մեկին հարվածելու, անձանց հարվածելու վերահանգ տալու կամ որևէ մեկին հայելու ականատես չի եղել, նման բան պարզապես չի եղել։ Վկան նշել է նաև, որ այն ժամանակ, երբ ինքը գտնվել է դեպքի վայրում, կրակոցի կամ պայթյունի ձայն չի լսել։ Վկան նշել է, որ դիմակով անձանց չի տեսել դեպքի վայրում, քաղաքապետի գալուց հետո ինքը քիչ է մնացել դեպքի վայրում, Դավիթ Համբարձումյանն էլ երկար չի մնացել։ Վկան հարցաքննության ընթացքում մտաբերել է նաև, որ դեպքի օրը խաչմերուկ գնալուց բջջային հեռախոսը թողել է տանը։ Դատարանի այն դիտարկմանը, որ վկայի ցուցմունքը կասկածելի այն պատճառով, որ վերջինս բջջային հեռախոսահամարի տեղակայման վերաբերյալ տեղեկություններով չի հաստատել, որ վերջինս համապատասխան ժամին գտնվել է դեպքի վայրում, պետք է նշել, որ վերջինս նշել է, այսինքն վկա, որ իր հեռախոսահամարը այդ օրը թողել է տանը, ինչը հավատում է դատարանի կասկածները։ Բացի այդ, նույնիսկ եթե վկան սխալ է հիշում, որ հեռախոսը թողել է տանը, ապա իրադարձությունների նկարագրությունը հաշվի առնելով, մասնավորապես այն հանգամանքը, որ դեպքի վայրում եղել են առնվազն 3 հանդիպումներ, ենթադրելի է, որ փոքր տարածքում սպասարկվել է նվազագույնը 300 բջջային հեռախոսահամար, բջջային ցանցը կարող է զահազարնված լինել, ինչի պատճառով հնարավոր է որ հեռախոսահամարը սպասարկվել է մոտակա կայարաններից մեկի կողմից։ Վկա Քաջիկ Դումանյանը այն անձնով մահացել է դատախազության ընթացքում եւ այդ ապօրինի ճանաչվել է այլ հաստատուն տարածուց։ Դրա բովանդակությունը հետևյալն է. մարդկանց բազմությունը մոտեցել է խաչմերուկին, մոտ 100 մետր հեռավորության վրա գտնվող դպրոցին, որտեղ նրանց դիմաց փակել են ոստիկանները, մարդկանց ու ոստիկանների միջև սկսվել է քաշքշուկ, որի ընթացքում մարդկանց բազմությունը նահանջեց դեպի խաչմերուկի մոտ գտնվող գազալցակային։ Ամբողջ ընթացքում տեղի էր ունենում քաշքշուկ ոստիկանների եւ ցուցարարների միջև։ Այդ ժամանակ Զերդունի ջիպ ավտոմեքենա մոտեցավ, որից իջավ Մարսի քաղաքապետ Դավիթը, ում ճանաչում է դեմքով եւ անունով, սակայն չգիտի ազգանունը։ Դավիթը անմիջապես մտել է մարդկանց բազմության մեջ եւ կոչել է հանդարտության։ Նույնը ասել է ոստիկաններին, ժողովրդի մեջից լսվեցին ձայներ, որ մարդկանց են բռնել ու պահանջեցին Դավիթից, որ նրանց ազատ արձակի։ Դավիթը դիմել է ոստիկաններին, որ բոլոր ձերբակալված անձանց բաց թողեն։ Ինքը այդ պահին վերադարձել է խանութ, քանի որ հաճախ օգտվում ունեցել, որոշ ժամանակ անց իմացել է, որ ոստիկանները մարդկանց ազատ են արձակել, որից հետո ճանապարհը բացվել է եւ մարդիկ սկսել են ցնվել։ Այդ ամբողջը տևել է մոտ 30-40 րոպե, այդ ընթացքում Դավիթը որևէ մեկի հետ չի վիճել, չի քաշքշել, չի հարվածել, ընդհակառակը ամեն ինչ արել է, որ իրավիճակը հանդարտվի, ինչը իրեն եւ հաջողվել է։ Պատվիրում դատում, հետագա արդեն ստորև ներկայացնում են այս ամենակարևոր ցուցմունքները, մասնավորապես բուժողների եւ իրենց ազգական վկայի ցուցմունքը, մասնավորապես բուժող Աբրահամ Ինջիբուրյանի ցուցմունքը հետեւյալ տեղեկություններն է պարունակում։ Դատարանում հարցաքննվելիս հայտնել է տեղեկություններ այն մասին, թե դեպքի օրը ինչ է տեղի ունեցել։ Մեղադրանքի եւ պաշտպանության կողմի միջնորդությունների հիման վրա 2020 թվականի ապրիլի 18-ի նիստով հրապարակվել է բուժողի նախաքննական ցուցմունքը, այդ թվում Դավիթ եւ Գոռ Համբարձումյանների հետ իրականացված առերես արձակնության արձանագրությունները։ Հրապարակումից հետո բուժողը հայտնել է, որ սխալմունք է տեղի ունեցել անձանց անունների մասով, նկատի ունենալով Դավիթ եւ Գոռ Համբարձումյանների։ Առերեսական ժամանակ պարզել է, որ Դավիթ Համբարձումյանը չի եղել այն անձը, ում գործողությունները ինքը նկարագրել է։ Հանրային մեղադրանքի հարցին պատասխանելիս բուժողը նշել է, որ սխալմունք է եղել այն մասով, որ ինքը նշել է, որ իրենց ծեծին են ենթարկել Դավիթ եւ Գոռ Համբարձումյանները։ Բուժողը նշել է, որ առերեսական ժամանակ չի պնդել, որ իրենց ծեծին են ենթարկել Դավիթ եւ Գոռ Համբարձումյանները, ոչ թե այն պատճառով, որ վախեցել է ինչ-որ հաշվետվից, այլ այն պատճառով, որ առերեսական ժամանակ հասկացել է, որ իրենց այլ անձինք են ծեծի ենթարկել։
Այն հարցին, թե ի վերջո իրականությանը համապատասխանում են դժողի նախաքննական ցուցմունքը, թե առավես արձագանության ընթացքում հայտնած տեղեկությունները, դժողը նշել է, որ իր կողմից նախաքննության ընթացքում տրված ցուցմունքները դեպքի վերաբերյալ հայտնած տեղեկությունների մասով իրականությանը համապատասխանում են, բացառությամբ այն տեղեկությունների, որ իրենց Դավիթն ու Գոռ Համբարձումյանն են հարվածել։ Այն հարցին, թե հանրապետության հրապարակում լրագրողի հետ զրույցի ընթացքում դժողը հայտնել է, որ իրենց ծեծի են ենթարկել Դավիթ և Գոռ Համբարձումյանները ևս սխալմունք է, թե ոչ, դժողը նշել է, որ այո, դա ևս սխալմունք է, իրեն այդպես են ասել այլ անձին, ինքն էլ լսելով հայտնել է լրագրողներին։ Դժողը նաև նշել է, որ իր սկզբնական ցուցմունքները չի կարդացել, քանի որ վստահել է քննիչին։ Դժողը նշել է, որ իր կողմից ձեռագիր գրված ցուցմունքները ևս ճիշտ է, բացառությամբ այն մասի, որ Դավիթ և Գոռ Համբարձումյաններն իրենց ծեծի ենթարկել և հարվածներ հասցրել։ Այդ հանգամանքը վկան պարզել է առերեսման ժամանակ, դրանից առաջ գտնվել է մոլորության մեջ։ Որևէ մեկը, ինչ առերեսում իրեն չի խնդրել կամ հորդորել, հայտնել այն տեղեկությունները, որոնք նա հայտնել է առերեսումների ժամանակ։ Ոչ մի վախեր չունի իրականությունը հայտնելու համար, իրեն միայն անհանգստացնում է, որ ցուցմունքներում սխալ մարդկանց անուն է տվել։ Դժողը նշել է, որ Դավիթ և Գոռ Համբարձումյանների հետ առերեսման գնացել է եղբոր սույն գործող դժող Արա Պողոսյանը, սակայն վերջինիս մասնակցությամբ առերես արձագանություն տեղի չունեցել, քանի որ Արա Պողոսյանը ցուցմունք է տվել ինք ընդունելով իր պատմածը։ Պատվիրում դատանցա դժողի կարծիքն է, թե առերեսումը ինչու տեղի չի ունեցել, իրականությունը այլ է, երբ որ առաջին առերեսումները տեղի ունեցան ու տանտից հասկացան, որ սխալ ցուցմունք են տվել, սխալ մարդկանց են մարտանշել, որպես իրենց արձագանքելով, քննիչը պարզապես չի իրականացրել, որպեսզի նման բովանդակությամբ էլի առերեսումներ քրեական վարչություններում չհայտնեն։ Ըստ էության դժողը դատարանում պնդեց նախաքննական ցուցմունքներում ներառված տեղեկությունների դեպքի և մի շարք այլ հանգամանքների վերաբերյալ, սակայն, ինչպես առերեսման ժամանակ դատարանում ևս մեկ անգամ հաստատեց, որ Դավիթ և Գոռ Համբարձումյաններին դեպքի վայրում չի տեսել, նրանք չեն եղել իրենց ծեծի ենթարկողները։ Այլ անձանց խոսքերի հիման վրա դժողը նախաքննության ընթացքում ցուցմունք տալիս նշել է, որ երկու հրազենային վնասվածք ստացող է եղել դեպքի ժամանակ, ինչը իրականությանը չի համապատասխանում, սակայն հաստատում է, որ դժողը ոչ թե հայտնել է այն տեղեկությունները, որոնց ականատես է եղել այնպիսիք, որոնք իրեն հայտնել են այլ անձինք, այդ թվում մեր պաշտպանների գործողությունների մասը։ Հարգելի պաշտպան, ընդհատվեցիք, դատան արձանագրում է, որ դատականիստին ներկայացան նաև պաշտպաններ Զորայր Հարությունյանը և Գայանե Պապյանը։ Եվս մեկ հանգամանք պարզաբանեմ, հարգելի պաշտպաններ, անհրաժեշտ է դատականիստին ներկայանալ ժամանակ։ Չնայած որ դուք հեռախոսազանգով դատարանի աշխատակազմում հայտնել եք պատճառները, այնուամենայնիվ անհրաժեշտ է ներկայանալ ժամանակ։ Դատարան կալանքի նիստի մասնակցություն հաղորդակցություն։ Ժամանակ։ Տվյալ դժողի ցուցմունքն ամփոփելիս նշեմ, որ ըստ էության նախաքննության փուլից սկսած այդ առաջին իսկ առերեսների տեխնիկը, այսպես ասած, կենդանի տեսել է Դավիթ Համբարձումյանը, հենց այդպես սկսած ինքը ասել է, որ ինքը չի ցավացել, ինքը եւ իր եղբայրը չեն ցավել, որտեղ երկու առերեսում են ունեցել։ Ըստ էության այդ մասով մինչև վերջին ինքը ցուցմունքները պնդել է, նաեւ բազմաթիվ անգամ նշելով, որ իր վրա որևէ ազատություն խնդրանք չի վաղ շոկանից չի եղել, որ ինքը նմանատիպ տեղեկություններ է։ Դժող Արամ Բանդրյանի ցուցմունքը պարունակում է հետևյալ տեղեկություններ, ըստ էության վերջինիս ցուցմունքը կառուցված է գործող դժողներ Աբրահամ Ինջուլյանի և Արա Պողոսյանի կողմից հայտնած տվյալների վրա, իսկ վերջիններս արտաքննության ընթացքում Դավիթ և Գոռ Համբարձումյանների կողմից ծեծի ենթարկվելու մասով հերքել են նախկինում հայտնած տեղեկություններ, այսինքն վերջին ցուցմունքը մեղադրական տեսանկյունից թե առանձին, թե սույն դրվագի վերաբերող մյուս ապացույցների համակցության մեջ որևէ ապացուցողական նշանակություն չունի, սակայն Արամ Բադմանի ցուցմունքը պարունակում է էական տեղեկություններ Դավիթ Համբարձումյանի գործողությունների մասով, որը սույն դրվագին վերաբերող մի շարք այլ ապացույցների համակցության արդյունքում հաստատում են, որ Դավիթ Համբարձումյանը դեպքի վայրը ոչ թե կատարել է հակաօրինական գործողություններ, այլ հակառակը փորձել է հանդարտեցնել իրավիճակը, այդ թվում բանակցելու միջոցով նպաստել է վերման ենթարկված անձանց ազատ արձակմանը։ Դժող Արա Պողոսյանի ցուցմունքը պարունակում է հետևյալ տեղեկությունները, նշել է, որ ապրիլի 22-ին 18 թվականին որոշել է գնալ ցույցի, ինքը Հայերենի ստորգեշտ գյուղերի Խաչմերուկ մի քիչ ուշ է հասել, ուր կային ոստիկաններ և դիմակավորված անձինք, խոսակցություն էր գնում, որ ցուցարարները գնան Երևան, սակայն ոստիկանները թույլ չէին տալիս։
ինչից հետո գնացել է մի փոքր անկողմ, տեսել է Աբրահամին, 4 հոգով խփում են, վազելով գնացել է նրա մոտ, իրեն են խփել, ինչի ժամանակ գմփոց է լսել, մարդիկ եկել բաժանել են, երբ որ գլխից Արմենը ասել, որոշ ժամանակ անց ամեն ինչ հանդարտվել է, այլ ճանապարհով գնացել են Երևան։ Իսկ տեղում եղած մարդիկ իրեն ասել են, որ Դավիթ Համբարձումյանն է եղել այդտեղ։ Նշել է նաև, որ Դավիթին տեսել է քննչականում եւ դատարանում։ Մարդիկ ասել են, որ դեպքի վայրում եղել է Դավիթը, նրա եղբայրը եւ կողմնակիցները, իրենք հարցրել են այլ անձանց, թե ով է եղել իրենց ծեծողը, ցույցի մասնակիցները ասել են, որ Դավիթը, նրա եղբայրը եւ կողմնակիցներն են եղել։ Ճանապարհին անձանոթներից մեկը իրեն հորդորել է, որ գնան լրագրողին ասեն, որ Դավիթը նրա եղբայրն ու կողմնակիցներն են ծեծի ենթարկել։ Արամ Մադրյանն ու Դուժովի եղբայր Աբրահամը հրապարակում լրագրողին տենց էլ ասել են, հետո քննչականում բազել են առարեսումների ժամանակ, որ իրենց ծեծողները Դավիթը եւ Գորը չեն եղել։ Տեսել են նրանց եւ նոր հասկացել, որ իրենց այլ մարդիկ են ծեծի ենթարկել։ Դուժովը նշել է, որ գմփոցը, որը ինքը լսել է, զենքի կրակոցի ձայն չի եղել, պայթուցիկ է եղել, նույնիսկ իր կոշիկներն են պատրվել այդ պայթուցիկից։ Այս մասով հարկավոր է նշել, որ հավանաբար ոստիկանների կողմից կիրառվել է հատուկ միջոց, քանի որ արտատեսակության մեջ հստակ երևում է, որ պայթյունի ձայնից անմիջապես հետո ավտոբուսի մոտ ծուխ է առաջանում, պես Հովհաննես Բալաբանյանի կողմից ներկայացված տեսակցության 37 վայրկյանում։ Դուժովը նշել է նաև, որ ինքը Դավիթ Համբարձումյանին դեպքի վայրում տեսել է վերջում եւ արդեն ամեն ինչ հանդարտվել է։ Նա եկել էր այդտեղ եւ կրկից հետո խոսացել է, հանդարտեցրել է ամեն ինչ։ Նախաքննության ընթացքում վախեր է ունեցել քննիչից, քանի որ քննիչն իրեն ասել, որ եթե սխալ բաներ պատմի, իրեն կդատի։ Այլ մտավախություն չի ունեցել։ Ըստ Դուժովի դեպքի ընթացքում ցուցարարների կողմից քարերը վարվածները եւս եղել են, կրակոց լսել է։ Նախաքննության եւ դատաքննության ցուցումների արկահակասությունների պատճառով հրապարակվել է համապատասխան հակվածները։ Նախ մինչ Դուժովի կողմից հրապարակված հակասությունների մասով հայտնած դիրքորոշման անցնելը ցանկանում ենք նշել, որ վերջին ցուցմունքը հակասում է նաև վկանել Ժորա եւ Միասնիկ Մկրտչյանների ցուցմունքներին դեպքից հետո հանրապետության հրապարակում հանդիպելու մասով։ Բացի դա Դուժովը կրկին երկու հրազենային վիրավորում ստացած անձանց մասին է նշել, ինչը իրականության պատասխանում եւ հերքված է քրեական գործի նյութերով։ Ցուցմունքի հրապարակումից հետո Դուժովը հայտնել է, որ Դավիթ Համբարձումյանին իրենք ընդհանրապես չեն ճանաչել։ Քննիչին հաստատ ասել են, որ լսել են, թե իրենց Դավիթին են ծեծել, ոչ թե տեսել են։ Դավիթ Համբարձումյանի անունն են տվել, բայց իրենց այլ անձինք են իրականում ծեծել, ավելի հաղթանդակ։ Դավիթի նրա եղբոր մասով ինչ գրել է, կողքից լսելով է գրել, հարցաքննության ընթացքում երբ քննիչն իրեն հարց է ուղղել Դավիթին եւ Գորին ճանաչելու մասին, ինքը հայտնել է, որ չի ճանաչում նրանց։ Վերստին նշել է, որ իրականությանը համապատասխանում է այն, որ իրենց ծեծի են ենթարկել, բայց չգիտեն թե ով։ Կողքից իրենց ասել են, որ Դավիթ են, բայց հետո հասկացել են, որ նրանք չեն եղել։ Նշել է, որ նախաքննական ցուցմունքներից ինչ-որ ընթերցվեց, ամեն ինչ ճիշտ է, բացի նրանից, թե ովքեր են իրենց ծեծի ենթարկողները։ Այն մասին, թե զենք տեսել ինչ-որ մեկի մոտ, պատասխանել է, որ այո տեսել է, սակայն չի կարող ասել ով է եղել զենքով եւ ով է կրակել։ Հայտնել է նաև, որ որևէ մտավախություն չունի իրականությունը ասելու։ Դուժովը պնդել է, որ ներկայումս ճանաչում է Դավիթին եւ թե Դավիթում գտնվող այլ անձիկ իրենց ծեծի չեն ենթարկել։ Դուժովը նաև նշել է, որ նախաքննության ընթացքում նկարագրել է իրենց ծեծողներին, մասնավորապես նշել է, որ այն անձը, ում ինքը սկզբում մտածել է, որ եղել է Դավիթ Համբարձումյանը, եղել է դեղին հագուստով, իսկ այն անձը, ով իրեն անձնական մարդու նշել է որպես Գոր Համբարձումյան, եղել է չսարքված։ Այս առումով պետք է նշել, որ Դուժովի կողմից վերը նշված նկարագրությունը հակասում է քրեական գործի նյութերում առկա Դուժով Հովհաննես Բալաբանյանի կողմից ներկայացված եւ զննված տեսակցությանը, մասնավորապես այն անձը, ով ըստ մեղադրանքի կողմի հանդիսանում է Դավիթ Համբարձումյանն եւ պարգևված է տեսակցության մեջ, ամբողջությամբ սև հագուստներով է։ Իսկ որպես Գոր Համբարձումյան մատնանշված անձը եւս սև հագուստներով է եւ սափրված։ Նշված հակասել եւս մեկ անգամ հաստատվում է Դուժովների դատաքննության ցուցմունքների ճշմարտացիությունը այն մասով, որ իրենց ծեծի չեն ենթարկել մեկ պաշտպանյալները։ Հաջորդ Դուժովը Մկրտիչ Միրզայանն է, դա այն անձն է, ով դեպքի ժամանակ հրազենային վնասվածք է ստացել, սակայն ընդհանրապես նկարագրում է, որ ինքը հրազենային վնասվածք է ստացել, որևէ այլ անձի գործողություն նկարագրել չի կարող։ Դուժովը Արստակ Արսանյանի ցուցմունքը հետևյալ տեղեկություններն է պարունակում։ Նշեց, որ դահլիճում գտնվողներից որևէ մեկին չի ճանաչում, դեպքի օրը տանն է եղել, հարևանները
ցույցի են գնացել, այդ ժամանակ ինքը եւ այլ գործեր ունեցել, ուստի նրանց միացել է որոշ ժամանակ հետո։ Ականատես է եղել, որ Հայանիստուն ճանապարհը փակ է, թեթևակի կռիվ է տեսել, հելմշտոց, միջամտել է, փորձել է բաժանել։ Ցույցի մասնակիցներից ճանաչել է իր հարևան Նորիկ Դանիելյանը։ Հելմշտոց է եղել Հայանիստ Ովտեշետ գյուղերի խաչմերուկում, չգիտի տեղում մինչև այն տեղի ունեցել։ Մի կողմը ցուցարարներն են, մյուս կողմը անձինք, ովքեր չէին թողում, որպեսզի ցուցարարները գնան ցույցի։ Իսկ դեպքը տևել է մոտ 1 ժամ։ Դավիթ Համբարձումյանի դեպքի վայրով տեսել է ոդկով, ոչ թե ավտոմեքենայով։ Խաչմերուկում մեքենաներ չեն եղել, դեպքի վայրում գտնված ավտոմեքենաներ չի կարող մատնանշել, միայն մի Opel Magnum-ի ավտոմեքենա է մատնանշել, որի նետված քար է կպել, քշել հեռացել է դեպքի վայրից։ Մեծ մեքենաներ է տեսել խաչմերուկում, նշել է, որ համարը չգիտի թե ինչ է, չի տեսել խաչմերուկում, դեպքի ընթացքում կրակոցի ձայներ լսել է, բայց հաստատապես նշել է, որ չի տեսել, թե ում կողմից է այն կատարվել։ Ուժովը նշել է, որ ոչ մի քիչ չի վախենում, կաշկանդված չի, հայտնում է իրականությունը։ Հայտնել է նաև, որ փողոց փակողները կլինեին մոտ 10 հոգի։ Նշել է, թե տեղում հավաքված անձինք են գնացել, որ այնտեղ են գտնվում Գորը եւ Դավիթը։ Վերջիններիս կողմից որևէ գործողություն չի կարող նկարագրել, չի տեսել նրանց դեպքի վայրում, իրենց հետո են ասել, որ նրանք այնտեղ են եղել։ Մեղադրակի կողմի միջնորդության վրա հրապարակվել է վերջինս նախաքննական ցուցմունքները, ինչի վերաբերյալ վերջինս հայտնել է, որ հրակոցների պահին Դավիթ Համբարձումյանը չի տեսել, բացի սև ավտոմեքենայի վարորդի կողքին նստած անձի մոտ եղած ատրճանակից այլ զենք չի տեսել։ Հրապարակվել է նաև դժողի մասնակցությամբ իրականացված առանց արձակնության արձանագրությունների վերաբերյալ հատվածները, մասնավորապես դեպքի վայր գնալու նպատակի եւ ժամանակի վերաբերյալ։ Ըստ էության նախաքննության ընթացքում դժողը հայտնել է, որ դեպքի օրը գնացել է մանկապարտեզ երեխաների հետևից եւ այդ պատճառով է հայտնվել դեպքի վայրը։ Մինչդեռ դեպքը տեղի ունեցել կիրակի օրը, երբ մանկապարտեզները փակ են։ Նշվածի վերաբերյալ Դուժովին ուղղված հարցին վերջինս չկարողացավ որևէ ողջամիտ պատասխան տալ, նշել է, թե իբր չի հիշում գնացել է մանկապարտեզ, թե ոչ։ Նախաքննական ցուցմունքներ եւ առայժմ արձակնության արձանագրությունները հրապարակելուց հետո Դուժովը ըստ էության հայտնեց նաեւ, որ ինքը համեր մանկից չի տեսել, ասել է մեծ ավտոմեքենա, վարորդի կողքին նստած անձի կողմից կրակոց է տեսել, Դավիթին վերջում է տեսել, չի տեսել նրան կրակելուց, չգիտի թե ով է կրակել, դահլիճում գտնվող անձանցից թե ով է նստած եղել ճակերտների մեջ, ящիկի մեջ չի տեսել։ Տեսել է մեքենայից ատրճանակով պարզած ձեռք, սակայն այդ անձին նկարագրել չի կարող, իսկ որպես այդ անձի կողք, այսինքն վարորդի տեղում նստած անձի մատնացույց է արել սույն քրական գործողության Զորայր Հարությունյանը։ Սա ամենայն լրջությամբ, չգիտեմ, եկավ հարցը քննվեց, ասաց, որ 200 մետրից զենքը տեսել են, 200 մետրից վարորդին տեսել են, հանդիսանում է Զորայր Հարությունյանը։ Մեծ հեռավորության վրա գտնվելով կարողացել է հասկանալ, որ առջևի ուղևորի ձեռքում ատրճանակ է, քանի որ հեռուստացույց շատ է դիտել։ Սա ես ուղղակի պատասխանների մեջ վերնում եմ, ինչպես պատասխանել եմ ասել, հարց ենք ուղղել, թե այդ հեռավորության վրա ոնց հասկացած է զենքը, ինչ ասեց, որովհետև շատ են հեռուստացույց դիտել, հասնում եմ։ Գոր Համբարձումյանի մասով Դուժովը նշել է, որ վերջինս տեսել է դեպքի վայրում, ով մասնակցում է ինչ-որ հելմշտոցի, կռիվ էին անում, սակայն լուրջ բան չի եղել, փորձել են թույլ չտալ, որպեսզի ցույցը գնա դեպի Երևան։ Խլացուցիչով անձ տեսել է Խաչմերուկից հեռավորության վրա գտնվող գազալցակայանում, կրկին նշել է, որ կիրակի օրը գնացել է մանկապարտեզ երեխաների հետևից։ Պաշտպանության կողմի այն հարցին, թե ըստ էության Դուժովի ինչ-որ անձին ցանկանում են խոչընդոտել իրենց հավաքը, ապա ինչու երթի մասնակիցները չեն մնացել այդ խաչմերուկում եւ այդտեղից ակցիա չեն իրականացրել, այլ գնացել են բախման այլ անձանց հետ, Դուժովը որևէ պատասխան չի տվել, միաժամանակ չերկելով, որ բախման է գնացել հենց ցուցարարները։ Պատրոն դատանց այլ էր կարևոր հանգամանք, մենք այդպես էլ չկարողացանք այդ անձանցից հասկանալ, եթե ասենք 10 հոգի եկել են, այդ 300 հոգու դեմը փակել են, հա։ Նախ ոնց կարեն 10 հոգին եւ 300 հոգու դեմը փակելին դա մեկ։ Եվ երկրորդը, եթե փակել էին, այն ժամանակ գիտենք, որ չէ, որտեղ փակվում էր, ակցիան ուտեղ էր իրականացնում, չեք բախման ունեցել, որը պատասխան չտվեց, բայց միաժամանակ չհերքեցել, որ ցուցարարները չեն գնացել համապատասխան բախ։ Դուժովը մատնանշվել են իր կողմից հայտնած տեղեկությունների ծայրահեղ հակասական հատվածները, դեպքի վայրում գտնվելու ժամի, պատճառի, այլ անձանց եւ սեփական գործողությունների մասին, որոնց վերաբերյալ Դուժովը որևէ հստակ արժանանալիք բացատրություն չի ներկայացրել։
Դատարանը ևս փորձ է կատարել բարձրացնել եւ վերջում ուժերի հայտնած որ տեղեկություններն են համապատասխանում իրականությանը, սակայն ուժերը կրկին որևէ հստակ եւ տրամաբանական պատասխան եւ բարձրաբանում չի տվել։ Ակնհայտ է, որ ուժերի կողմից հայտնած տեղեկությունները իրարամերժ են, արժանահավատ չեն, որոշ տվյալները ակնհայտորեն չեն համապատասխանում իրականությանը, ուստի ամբողջ ցուցմունքը արժանահավատ դիտելու որևէ հնարավորություն առկա չէ։ Այլ կերպ այն չէ կարող որևէ անձի արկօրինական գործողությունների կատարման հաստատմանը ուղղվել։ Պատժեն դատան, ես չեմ հրապարակի ոստիկանության աշխատակից Զորաբ Խազարյանի, Արթուր Մխիթարյանի ցուցմունքները, քանի որ հակիրճ ասեմ, իրենք ասում են, որ դեպքի մասին հետագայում են ասել, օպերատիվ տվյալները ականատես չեն եղել եւ ըստեյության Դավիթ Էդգար համբարձումի մասով նրանց հայտնած տեղեկությունները որևէ տվյալ չեն պահպանում։ Միասնիկ Մկրտչյանի ցուցմունքով նշել է, որ դեպքի օրը գնացել է ցույցի Աբրահամի հետ, այսինքն ուժով Աբրահամ Ինջուրյանի եւ իր եղբոր Ժորայի հետ Ժորա Մկրտչյանի։ Եղել է իրենցից առաջ մոտ 200 մետր մեքենայով եղբայրը զանգարել է իրեն եւ հայտնել, որ ոստիկանները բռնել են իրեն, ինքը գնացել է դեպի Խաչմերուկ, որպեսզի գտնի եղբորը, սակայն չի գտել։ Հետո գնացել է իրենց գյուղի կողմ, որ ավտոմեքենան վերցնի, գնա Մասիսի բաժին եղբոր հետևից։ Այդ ընթացքում եղբայրը զանգարել է իրեն եւ հայտնել է, որ իրեն արդեն ազատ են արձակել, գնացել է Հայանից Տոկտաշե գյուղի Խաչմերուկ, եղբորը վերցրել է, միասին գնացել են տուն։ Վերջինս նաև նշել է, որ դեպի օրը ցույցի էին գնում, ոստիկանները եկել են Խաչմերուկ, որի հետևանքով խառնաշփոթ է առաջացել։ Հայանից Տոկտաշե գյուղերի Խաչմերուկում ինքը չի մնացել, այլ եղբորը վերման ենթարկելով կապված վերադարձել իրենց գյուղ, այն ժամանակ երբ ինքը գտնվել է դեպքի վայրում, Խաչմերուկը ոստիկաններն են փակել եւ ցուցարարներն են եղել Խաչմերուկում։ Հարևանները իրեն երբեք չեն պատմել, թե ինչ է տեղի ունեցել։ Դեպի մասին բան չեն պատմել։ Վկան նշել է, որ որևէ պատճառ չունի այն բովանդակության ցուցմունք տալու, իրեն ոչ մեկ չի խնդրել համոզել, որ այլ բան ասի, ինչ հայտնում է դատարանում, նույնն էլ ասել է քննիչին։ Եղբոր ոտքը եղել է վիրահատված, երկուսով են միաժամանակ մասնակցել հարցաքննության, նույն բանն ասել է քննիչին, ինչ ասում է հիմա դատարանում։ Ինքը եւ եղբայրը միաժամանակ են հարցակցել։